Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ինձ մի բան է հետաքրքրում։ Էդմոն Մարուքյանի վրա այդքան պեչատի տեղ որտեղից։ Քանի կար Նիկոլ Փաշինյանի հատուկ հանձնարարություններով դեսպանն էիր, նույն ինքը ծառան։ Հիմա դարձել ես Վիկտոր Սողոմոնյանի ծառան։ Այդքան պեչատի տեղ քո վրա որտեղից։ Ախր ինչի ես ստիպում պատմեմ, թե ոնց էիր ադրբեջանցիների մոտ փրփուրը բերանիդ պաշտպանում Արցախի հանձնումը Նիկոլ Փաշինյանին, ասում, որ շատ հանճարեղ դիվանագիտություն է անում եւ այլն եւ այլն։ Արման Եղոյանից լավ էիր Նիկոլ Փաշինյանին պաշտպանում։ Դեմդ առնել չէր ելնում։ Ելնում էր, բայց դա առանձին պատմություն է։ Ինչքան ես շարունակելու դու ոտի տակ ընկնել Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարում։ Դու ով ես, որ Սերժ Սարգսյանի վերաբերյալ քո կարծիքը հայտնես։ Խելոք մնա էլի, ալովդ մնա։ Ինչ վերաբերվում է մնացյալ հրաշքներին, որոնք փորձում են առիթավորվել։ Քաղբանտարկյալ անազատության մեջ գտնվող Արմեն Աշոտյանը մի քանի շաբաթ առաջ գրել էր, որ քարոզարշավի ընթացքում մենք չենք թիրախավորում, չենք արձագանքում այն խայտառակ արշավին, որը ծավալվել էր մեր դեմ։ Հիմա այդ բոլոր հրաշքներին տեղեկացնում եմ, քարոզարշավը ավարտվել է ու յուրաքանչյուրը սկսելու եք ստանալ ձեր պատասխանը։ Շատ եմ ասել ու մի անգամ էլ կասեմ։ Մի ասեք մեր մասին սուտ, որպեսզի մենք ստիպված չլինենք ձեր մասին ճշմարտությունը ասել։ Ինչ վերաբերվում է Մարուքյանին, ինձ հետաքրքիր է, պարոն Մարուքյան, հեշտ մաքրվեց լազերով Նիկոլ Փաշինյանի ծառա տատուիրովկան, կարողացար նույն տեղում նույն նոր տերերիդ անունները գրել, թե ստիպված ես եղել ուրիշ տեղ այդ նակոլկան կամ տատուն, չգիտեմ դու ոնց ես անվանում, անել։ Լավ եղեք, մենք դեռ շատ-շատ գործ ունենք անելու։